աշխարը բոլորից դիրքորոշում է պահանջում։ Աշխարը չի հանդուրժում մարդկանց, որոնք մաս չեն կազմում իրենց անարդարություններին և անօրենություններին, ճշմարտության ոտնահարմանը, արդարության ոտնահարմանը և անուժ մարդիկ, եթե կուզեք, որոնք դույզնիշ չափով ուշ չունեն դժբախտության անիվը ետ պտտելու, իրավիճակ փոխելու, բայց մաշտ դասակիշ չեն անօրեններին, կանգնած են անարդարորեն կեղծիքով դատապարտված խաչյալի կողքը, մաս են կազմում Աստծո կողքը, ինչ որ իմաստով չարչարակից են, կարեկից են իրենց սուքով, տառապանքով։ Եվ սա մեզ հիշեցնում է եկեղեցական հայրերից մեկի շատ դիպուկ խոսքը. Աստված անչարչարելի է, բայց ոչ անչարչարակից։